ես կոտրեցին օնեն քեսոր կոտրված ենք առանց տղուս ես ով եմ այդ տան ես արդեն էլի մաքրել չեմ ուզի ճիշտ ասած բայց տղուս մասին մի անդա տղուս մասին կերազեմ ու կխոսամ բայց չիտեմ ապարտը մեր երեխին տարան ես կորցրին որ մենք անգամ չգիտենք երեխի ճակատագրերը բոլորինս նույն է եղավ բայց հետ չմարդ չիտե ծավ իրա տղո ամեն ինչը չի մացավ շատ կուզենա իրանց ավիձերն էին տեսնեի հարց տայ ուրա իմ տղես որին շատ շուտապույտ կարգով հավակելով տարան երեխեքին ճապրայել եթե հազնած հողեր իմ երեխես ինչ գործ ուներ ընդեղ ինչ գործ ուներ իմ տղես ճապրայել ես ում էդ հարցը տամ Այսօր մեզի պատասխան տվող չկա, այս ցավը մենակ մերն է, ուս չգիտ։ Տիկին հայրներ շորան, քանի ամսվա սին ծառայող էր, որտեղ էր ծառայող պատերազմի ժամանակ։ Շորա սին ամսվա ծառայող էր, Կուբատլու էր, հենց պատերազմի օրերին մի քանի օր առաջ ամսու 23-ն էր, թե 24-ը, Իմի ճայլոց է, տղուսն պես կարգով տարան, որ ես նույնիսկ հնարավորություն ունեի իրան տեսնելու Երևան, բայց չկարողացա իրան տեսնեի, որտև շատ շուտ գիշերով իրանց տեղափոխեցին Ջաբրայել, տղես զանգեց, պատմեցեց, մամել մի արի Երևան, մեզի արդեն Ջաբրայել են տարել, Ես անգամ զարմացա, ես իմ երեխուց ոչ մի բան չէի պատրաստել Գենիայի պարագաբան, բայց ամսու 25-ին ես ուղարկել եմ վերջի անգամ Գենիայի պարագան ամեն ինչ իմ տղուս ու ինքսեց, որ մամ գիտես ամսու 28-ին մեզի խոսքա, որ օտպուսկ պիտի թողամ։ Պարսվեց, որ ամսու 28-ին ինչ օտպուսկ, այլ պատերազմ տեղնի, խապել էին երեխեքին։ Տարել էին զորավարժության երեխեքին Ջաբրայել, ունդեղել է արդեն մնացին, իմ տղես իրա տեղը չէր ուզել, որ ես իմանայինք, իր ամոր կունեին սել, որ մամայիս չսեք, որ ես առաջիկից կտանին մեզ, ամսու 30-ին ժորա զանգեց, հետը խոսացի անգամ վախենալով սեցի ժորճան կախը տեղը չի մանան, չէ մեզ իտպես բաներ կսեին, ծնողներին շատ մի խոսեք երեխեքի հետ, բայց եսօր շատ կապսուսամ, որ երկար չեմ խոսացեի, անգամ ես եմ սե կախը տղա ճան տեղը չի մանան, ու հետ վերջի զանգեղել է ընձի հետ ամսու 30-ին, Բայց մարդիկ կան, որ ինչև ամսու երկուսը ժորայից հետ խոսել է, ժորաս ոչ մի անգամ չի կոտրվել, միշտ սել է, որ լավ է տեղը, լավ ենք, թուխով, ես իմ հետ խոսքի է, որ տղեքը սել են, որտև իրանց մեջը արմկը երար, իրանք է չեն իմացել ոչ մի բան։ Չինքին մարնե, իսկ ձեր մայրական բնազդ արդյոք հուշում էր, որ ձեր տղայի հետ ինչ-որ բան է կատարվում։ Չէ, ընդհանրապես, ես ուղիղ 7 ամիս իմ տղուսման եմ եկե, պատերազմից հետո ես բոլորեն ձիքսեին, որ կտեսնի շորան կուկատուն, որտև ինքը չապիստուս աշխուշ, շատ ճարպիկ տղա էր, կսենք մի տեղից ինքը դուրս կուկա, պատերազմից հետո ես շատ մեծ, Հույսերով կսպասեի տղա այս, բայց աղող չեք։ Ես հեչ մի անգամ վատբան չեմ կանխատեսը ու չեմ մտկովս չի անձ որ երեխուս մի բան եղած կեղնի։ Միշտ մտածել եմ, որ մի կուծ է մի տեղ են երեխեքը դուրս կուկան, բայց չգիտենք, որ 7 ամիս հետո նորը մեզի հետ չարաբաստիկ խաբարեք։ Տիկին Մարինե, ձեր տղան որտեղ է զոհվել, Ջաբրայելում է զոհվել։ Ահա, կսեն Ջաբրայել, բայց ոչ մեկը ստույգ միան մեզի չեկան ապացույց չտվեցին, մենակ իմացանք, որ ինքը ընտեղ է եղել, ոչ մի աֆիցեր իմ դուրս չպացեց, ոչ մեկը չեկան, մեզի միան չխոնարհվան մեր առաջ, մենք այդպես տղեկ էինք տվել իրանց։
Ես շատ դժգոհ եմ իրանց աֆիցերներից, որոնք որ հենց առաջի օրը մեր երեխեքին տարան ընդեղ ու հետո որին կհարցնենք, կսեն մենք չենք տեսե, պատերազմի դաշտ է, մենք խաբար չունենք։ Առ այսօր, որ հանգարցանգես, կսեն մենք ինչ ենք, պատերազմը զավել են։ Բայց չէ, որ ես իմ տղուտս ոչ մի բան չիտեմ, գիտեմ, որ իրան ինչ-որ բան եղե, բայց ես չեմ էլ ուզենադիկ։ Մտածեմ, որ ինչ է եղե, եթե խորը մտածեմ, երևի ես խելակարդ։ Տիկին Մարին, այդ փաստացի ձեր որդին հանուն Արցախի է զոհվել, բայց դուք էլ տեսաք ինչ եղավ Արցախի հետ, ինչպես գրիչով հանձնվեց, թե կուզեն 25%-ը մնացած։ Մեր տղեկը իրանց կյանքի գնով պայքարեցին, երեխա տղա չփախան, Արցախի համար պայքարեցին, բայց այսօր Արցախի ժողովուրդը, չգիտեմ, մի րոպեվա հանձնեցին ու դուրս եկան։ Իսկ եթե դիտպես սեղներ, ինչի համար մեր երեխեքին տարան լցրեցին ընդեղ, շուտ մտածեին։ Նույն ձևի կարան, չէ, այն ժամանակ են էին, երեխեքին չտանեին ընդեղ, գոնե մեր երեխեքը մեր կողքերն էին հիմա։ Ինչ ներխանգարող այս երեխեքը, ով պետք է իրանց մասին մտածեր, չէ որ իրանք 18 տարեկան, 19 տարեկան երեխեք էին, ապրել կուզեին, ինչի սպես երեցին։ Չմտածեցին ոչ մեկը, իսկ հիմի բոլորով խառնվել են իրար, կսեն Արցախը արդեն ուրիշին է, հանձնված է, բայց մեր տղեկի ամեն ինչը ապարդյուն էր, ինչքով ոչ մի բանի համար, հա, ես կամ բան եղավ։ Ում տեղի ես իմ տղուս ընչի կործնեի, եթե այդ Արցախը մերը չեր, ընչի ես իմ տղուս կործնեի։ Չգիտեմ, բարեշ չունենք սելու, մենք առաջին հերթին ընձի իմ տղեսը հետաքրքրե, որ ես կուզեի իրան կենտանի իմ կողքս ֆիզիկապես տեսնե, ոչ թե ինչ որ ես հերոսի մամա կոչվեի, ընձի այդ հերոս բառը միշտ չի հետաքրքրե։ Հիմա էլ ես ուտեղ ընձի սեն երեխու նկարը տուր, ես ոչ մի տեղ իմ երեխուս նկարը չեմ տվել, առաջի անգամը, որ ես իմ տղուս մասին խոսամ, կբարձրաձայնեմ, որտեղ ինքն պես տղա է, որ իր մաման պետք է անվերջ խոսա իր մասին։ Չտեմ եմ ինչ սեմ, չտեմ, շատ դժվար ցավ է, շատ։ Ժորան պատմում էր երազանքների մասին։ Հա, իմ ժորաս շատ կյանքով լի տղա, ինքը շատ շատ երազանքներ ուներ ու ամեն ինչը կկապեր իր ծառայության հետ, հենց մի բան, որ կսենք արդեն պլանավորենք, կսեր մամեշտամ ծառայեմ կամ նոր, այդ խոսքը միշտ ինքը կսեր։ Ինքը շատ հնարավորություն է ունեցել ստեղից գնալու, մենք կարանք ինքը Ռուսաստանն է ծնվել, ինքն ու իր քուրիկը զույգ են եղել, Ռուսաստանում են ծնվել, մենք կարանք իրան ստեղից տանենք ընդհանրապես, բայց ինքը չուզեց, ասեց ես փախած մամ չեմ կա, ես պետք է բարդատիշ ծառայեմ։ Ուտպես չստացվավ իրան ոչ մի բան են, քանի որ ինքն է անթերի, հիվանդ չէր, ոչ մի բանով չկարացանք իրան հետ պահենք բանակից, ինքը իրա ճիշտ ժամանակին գնաց ծառայության,